երկրապահ կամավորականների միության գումարտակն իրականացրեց հերթափոխը։ 314 երկրապահ կամավորական մեկնեց սահման մարտական հերթափոխության։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը անձնակազմին հրահանգեց լինել զգոն և պահպանել անվտանգության կանոնները։ Գումարտակը ուսումնավարժական հավաքների համար շարված է։ Գումարտակ իրավահատար Մայր Ֆարմանյան։ Երկրապահ առաջին գումարտակին ողջույն։ Ողջույն։ Ազատ։ Ազատ։ Շնորհակալություն հայտնեմ բոլորից հետ։ Ձեր ծառայության համար, բարեկին ծառայության համար, օմիտեկը իրա հազարայքում, իրա դիրքերում նորմալ ծառայելա։ Ու կխնդրեի որ նորմալ ձեր ծառայությունը կատարեք։ Մենք պիտի կարողանանք միշտ կայնենք հայ զինվորի կողքին։ Մենք երկրապահի մասին ենք բարձրացնում ձեր ծառայությունով։ Երկրապահ ջահարը պարապետ Վազգես Սարգսյանը իր պատիվնա և կխնդրեի բոլորս մեկ րոպե լռությամբ արգենք մեր նահատակված եղբայրներին, մեր խոնարհումը հերոսացին մայրերին, հարկ ու պատիվ նրանց, որ նման ժառանգներ են ծնել։ Ավերժի շատակ։ Այդ մեր խորերքին սեզ Սուրբ Եղիցի անունքո, եկեցե արքայությունքո, Երիտին կամքո, որպես դեպքինը ծևերգի, դսած ներանապազոր, դուր մեզ այսօր, եկ ող մեզ պատիս մեզ, որպես է մենք ողումիրոց պարտապանած, և իտանիս մեզի փոխություն, այդ պրկյաս մեզի չանեն, զիկոյ արկայություն և զորություն և պարկավիտյան սամեն, պահպանի չէ ույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և ողկյա, ազգը Սայոց եկեղեցի Սայաստանի այդ, սամանքը Սայաստան և Արցախ աշխարհած։ Հայերի երկրապահ կամավորականներ, պատիվ ունեն ձեզ բարի մաղթանքները սրելու, ող ձեր կերտած հաղթանակները, որոնք երբեք չեն խամրի, ող ուղեկիցը լինեն ձեզ, ձեր կատարած գործը անմահ է, ավերժ է և դաստիարակչական է։ Շնորհակալ եմ ձեզ, հարկ ձեր կատարած գործին, այսօր յուրաքանչյուր է, լավ գիտակցելու դժվարությունները, կտրվել եք ձեր անձնական կյանքից ու նորից կրկին անգամ նվիրվել հայրենիքին։ Ազգի փրկիչներն ու ազգի պահապանները իսկական դուք եք։ Շնորհակալություն ձեզ։ Բարի ճանապարհ, Աստված պահապան, ներդեպ ձեզ։